Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր Վարդենի ուսում ենք եւ այստեղ մի շատ հրաշալի եկեղեցի կա, Սուրբ Աստվածածին եկեղեցի, որը կառուցվել են 1905 թվականին եւ այն կոչվում է Սուրբ Աստվածածին եւ այստեղ այդ գերեզմանոց եք տեսնում, որը որ գրված է 15-17-րդ դարի գերեզմանոց է, բայց զանգակատունը նոր են կառուցվել, տղեկ նոր են կառուցել զանգակատունը, մի 4 տարվա. Եվ տեսեք զանգակատունը ինչքան գեղեցիկ է վերևը, գրած է Աստվածածին, եկեղեցու անունը, 400 զանգեր են երևում, եւ ներքևը գեղեցիկ քարե խաչքար բան կա, խաչքար ասեմ, թե սրբապատկեր Աստվածամայրը Մանուկ Հիսուսը Աստվածամոր գրքին, շատ հրաշալի եկեղեցի է, եկեք գնանք ներս ներս տեսնենք, եկա Բարտակը, հա ներս, ոքա պատմի, դաս ներս, դաս զանգերը, զանգեր դիտա. Հենց սպասենք ոտներս կաղկցենք ժողովուրդ ջան, զանգերը հեսա կտան։ Հեսա մեր արտակը գնացներս եկեղեցու զանգերը կտան։ Ահա ջան։ Մեկ իշ լավ լսում եկեղեցու ձանգերը։ Տեսնում եք գրված է Աստվածածին։ Եկեք գնանք եկեղեցու ներսը տեսնենք ժողովուրդ ջան, տեսնենք ներսը ինչպես է։ Շատ գեղեցիկ են մեր եկեղեցիները։ Ահա սա 15-17-րդ դարի գերեզմաններ են։ Եկեղեցու բակում կա երկու շատ գեղեցիկ խաչքարներ։ Եկեք գնանք եկեղեցու ներսը նայենք։ Շատ մեծ, գեղեցիկ, լուսավոր, այսպես քաղաքային տիպի եկեղեցի է, Վարդենիսի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Տարածություն կա, լույս կա, տեսնում եք հետաքրքիր գույներ կան, եւ ահա բեմը եւ խորանը։ Վարդենիսում մենք այստեղ շատ լավ համայնք տեսանք։ Բավական տղամարդիկ են հավաքված քահանայի շուրջը եւ տանում են հավատքի գործը, որը շատ հաճելի էր տեսնել, տեսնում եք ինչ լավ գեղեցիկ բեմ է։ Փառք Աստուծո այս ամենի համար, փառք Աստուծո այն հավատքի համար, որ տեսանք Վարդենիսում, նվիրում է մարդկանց քահանայի եւ իր շուրջը հավաքված երիտասարդ տղամարդկանց, ովքեր թասիբով պահում են հավատքի գործը։ Մեր արտակը մի քիչ պատմա եկեղեցի մասին։ Նորից բարև Արտակ ջան։ Մի քիչ կպատմես եկեղեցու մասին Արտակ ջան։ Արտակը մեր եկեղեցու ծառայողներից է, ժողովուրդ ջան։ Մեր ունեցած տվյալներով եկեղեցին կառուցվել է 1902-ից մինչև 12 թվականների հատվածում։ Խաչի գմբեթի խաչի այդ ներքևում գրածա, որոծվելա կամ 1910 թվականը, կամ 12 թվականին։ Ինքը վերանորոգվել է 1980-ական թվականներին, դեռ գրած է բարերարները 1980, հա, 80-ական, հա։ Այո, մեր սփյուռքահայր բարեկամների կողմից այդ վերաֆինանսավորումը կարվել։ Այս վերջի տարիներն էլ մեր տերայերի ջանքերով մեր բարերարների գումարների շնորհիվ Փառք Աստուծո ամեն ինչ վերանորոգվել է, եկեղեցում ահագին հոգևոր կյանքը ակտիվացել է, այդ շատ ուրախացեց, որ իմանանք, հա, մենք մինչև 120 մարդ ունեցել ենք, հա, ինչ լավ է, Փառք Աստուծո, ստաբիլ ունեն մենք, ու զգում եք, որ շատանում է գնալով, հա, Վարդենիսը հոգևոր ծաղկում կապրում է, սուրել մենք նախաձեռնել ենք եկեղեցու ջերուցման համար դրամավակ ենք կազմակերպում,
Հուսով ենք կարողանանք տակատակ ու ինքնաբավ ջերմության համակենք կարգենք ուզում սարքենք, որպեսզի հետագայում խնդիր չլինի ֆինանսավորելու հետ կապված։ Այսօր էլ մեր տերահայություն քաղաքն շատ մեծ տիտանական աշխատանք է տանում եւ ուզում ենք շնորհակալություն ցակնել նաեւ դեր տարունին մեր, որտեղ ինքը միանգամից ամեն ինչ շատ մեծ աշխատանք կատարեց եւ նաեւ ուզում եմ հիշատակել մեր Տեր Այրին, մեր Տեր Ակոբ քահանային, ինքը սովետական միության ժամանակ եւ իր հայրը այս եկեղեցին իրանք են պահել։ Հա, այո, բարք Աստուծո, բարք Աստուծո։ Իրանք են պահել եւ իրաց ջանքերի շնորհիվ որ այսօր մենք ունենք այս եկեղեցին։ Դե լավ, բարք Աստուծո, Ժողովուրդ ջան, դուք էլ խնդրում եմ, եթե կարող եք մի բանով օգնել, որովհետեւ այստեղ ուզում են արևային ջերուցում աստեր արտակ ջան, հա։ Արևային ջերուցում ալիներ։ Ուզում են արևային ջերուցում անեն, որպեսզի հատակ այ տեսեք տակածնեն, քանի որ գիտեք Վարսենիսում ցուրտ է լինում ձմեռները, որպեսզի ժողովուրդը կարողանան գան եւ հանգիստ պատարակի մասնակցեն։ Եթե կարող եք դուք էլ հանկարծ մի բանով օգնել, շատ լավ կլինի, կարող եք կապնվել եկեղեցու քահանայի հետ, Տերհարությունի հետ։ Իրենց եկեղեցու կայքում էլ կա, կամ էլ ձեր աղոթքներով խնդրում եմ օգնեք, ասեք Տեր Հիսուս Քրիստոս, Որդի Աստուծո, ողորմյա Վարդենիսի եկեղեցուն, ըստ քո կամքի թող լինի ամեն ինչ, որպեսզի այս եկեղեցին լեփլեցուն լինի։ Ամեն կիրակի այստեղ ասում են, որ 120-ից ավել մարդիկ են գալիս եւ եթե նկատեցի կարտակն ասեց, որ իրենք զգում են, որ Վարդենիսում հոգեվոր ծաղկունք է ապրում եւ դա շատ ուրախանալի է մեզ համար, լսել բոլորիս համար, որովհետեւ մենք բոլորս ուզում ենք տեսնել մեր ազգի դարձը եւ ապաշխարությունը։ Տիտանական դեր աշխատանք կա կատարելու մեր ազգի մեջ, բայց փառք Աստծո, որ գնում է այդ ուղությամբ ամեն ինչ։ Մի բան եմ ուզում ասեմ, Խաչերթից հետո, մինչեւ Խաչերթը ավոր լարված վիճակ էր, բայց Խաչերթը կազմակերպելուց հետո ամեն ինչ հենց միանգամից խաղաղություն իջավ, հենց որ Վարդենիսում էլ լարված վիճակ սահմանների հետ կապված, հա։ Վարդենիսը հենց Հայաստանի դարպասն է հիմա։ Այո։ Հենց հիմա այդտեղ արդեն սահմանում։ Արտակ ջան, այսի շատ կարևոր վկայություն դու ասեցիր, այսինքն դուք եք զգում, որ Խաչերթից հետո ամեն ինչ եւ Էջմիածնի Խաչերթին ենք մասնակցել, հա, տղեկ եկել մասնակցել են Էջմիածնի Խաչերթին։ Հետո մենք զգացինք մեծ տարբերություն, իսկ առավելևս մեր մոտ որ խաղաղություն իջավ, դրանից հետո իջավ, հենց որ այդ Խաչերթերը շատ կարևոր են։ Փառք Աստուծո, փառք Աստուծո, Արտակ ջան, շնորհակալություն ես վկայության համար։ Մենք նույնը նաև լսեցինք Գորիսից։ Նույնը լսեցինք Գորիսից։ Միանգամից խաղաղություն իջավ։ Մենք դա անգամ այդ Խաչերթի ժամանակ մենք սպասում ենք, որ ինչ որ բաներ, ինչ որ խոսակցություններ կային, որ կարող է ինչ որ բաներ կատարվել, բայց բայց չեղավ։ Փառք Աստուծո, լսեցիք ժողովուրդ ջան, դուք էլ աղոթեք մեր ազգի համար, մեր եկեղեցու համար, մեր բոլոր առաջնորդների համար, եւ եթե այս ձայնագրությունը ձեզ հետաքրքրեց, խնդրում եմ դուք էլ կիսեք ձեր ընկերների հետ, որպեսզի ավելի շատ հայ մարդիկ տեսնեն եւ հատկապես լսեն այս վկայությունը, որ Արտակը ասեց Վարդենիսի Խաչերթի հետ կապված եւ սահմանային լարվածության հետ կապված։ Դե լավ եղեք, Աստված օգնական ու պահապան բոլորիս։